Եթերում տեսլականն է, բարև ձեզ։ Դուք անընդհատ անհանգիստ եք, տհաճ զգացողություններ ունեք, ձեզ թվում է, թե ձեզ անընդհատ վտանգ է սպառնում։ Այս զգացողությունները խոսում են մեկ բանի մասին, որ ձեզ մոտ սկսվել է տագնապային վիճակներ, որը իհարկե անհանգստացնում է ձեզ և խանգարում է ձեր կյանքի որակին։ Այս և այլ կարևոր հարցերի մասին խոսելու եմ կյանքի որակ կենտրոնի էպիգենետիկ Գեորգի Ավաքյանի, նույն ինքը դոկտոր Միրզաբեկի հետ։ Մնացեք մեզ հետ, նա հետաքրքիր ասելիք ունի ձեզ համար։ Եթե մարդը հաջողակա, հիվանդությունը ինչ գործ ունի մեջ։ Այն մայրը, որ ասում է, ես ջանդամ եմ, դուք լավ եղեք, ընտանիքը սպանվում է, մեռնում։ Ինչքան ուզում ես բուժվի, ինչքան ուզում ես դեղ խմի։ Ծրագիրը եթե կա, ես քեզ չեմ մարսում, բայց ուրիշ ճարչուն եմ, ես քեզ հետ եմ ապրում։ Ոչ սեր կա, ոչ երջանկություն կա, չնայած գումարային առումով ապահովված է։ Ասում հիմա դուք հասկանում եք, խիեք տան մնացած։ Իր թուղթուղիրը արել է մաման։ Լուբոյ մամայի նկատողությունը նավսա։ Ստամոսի խոց, խոց, ստամոքսի պրոբլեմ, աղիքների պրոբլեմ։ Որտեղ մենք ապրում ենք պատխալի որ մտնող, ոնց են հարուստանում իմ աճախորդները։ Մեզ չունենք ամոթ, վաղ, հանկարծ, բավուշ։ Մենք զզվություն ենք ուստանում։ Ուժը գնաց։ Բարև ձեզ, դոկտոր Միրզաբեկ։ Բարև Արեգ ջան։ 21-րդ դարը տագնապներով, ստրեսներով, դեպրեսիաներով լի է։ Եվ մենք հայերս նույնպես այս զգացողությունների կրողն ենք։ Հիմնականում մարդիկ ձեզ մոտ որ դեպքում են գալիս, որ տագնապային վիճակներն են նրանց անհանգստացնում։ Համեցեք։ Դե եթե տղամարդիկ են գալիս, իրանք բողոքում են իրան անհաջողությունների մոմենտով։ Փող աշխատում ենք, բայց չի երիքում, չենք կարող փող աշխատենք, մեր ընտանիքը ապահովենք, ես ինձ մեղավոր եմ զգում, անընդհատ վախի մեջ եմ, անընդհատ հանկարծ երեխեքը սոված չի մնան, որովհետև իրա մեջ կա որսկանի բնաստ։ Որսորդի։ Որսորդ։ Որսորդի բնաստ, տոյս ինքը գնում անտար, որ վայրը խոզբերի, կերցնի, բայց ուժը չի պատում, որիտով ինքը իրան որպես տղամարդ դաժու 60%-ով չի զգում, ինքը զգում է իրան որպես տղամարդու մարմին ու են ծրագիրով, որ ինքը թուլ է։ Ես ինչու եմ հաճախ խոսում, որ առաջինը պետք է զբաղվես մամայի հետ։ Որտեվ պապան էլի որսկանա, ինքը գնում է որսի, որ փող բերի, որ ձեզ մեծացնի, մեզ մեծացնի։ Ու մամաները սկսում են մտցնել իրենց մեջ կանացույցում։ Ну, էլի սա գիտեն, ամոթ չի կարելի, տես նստի խելոք, գրիվ ով անում է խուժանա, ով քեզ ծեցի փախչի, իրանք խուժանեն մի շփվի, արհամարի, արհամարի, դու վատնես, դու ավելի բարձր ես, կամ ավելի ցածր ես, իրանք հարուստ են, մենք ով ենք, իրանք խուժանեն, մենք խելուք ենք, այսօր մի հատ կինա եկել, ասում է, իմ ամուսինս 3 հատ վիշի ոբրազավանի ունի, ասում է, աշխատավորը ինչքան, ասում է, 200,000 դրամ, ասում այ բալվան, ես օրն եմ այդքան ծախսում։ Ինչու եք վիրավորում մարդկանց։ Բալվանա որ է։ Դրա համար էլ ասում են, որ դուք կոպիտ բժիշկ եք։ Ահա, բալվան, ես կոպիտ բժիշկ եմ, ես իրեսին եմ ասում։ Բայց արդեն վիրավորում եք, չէ, անձնապես։ Ես վիրավորում եմ ոչ իրան, այլ իրան արժեքները, ես չեմ վերաբերում մարդուն, ես վիրավորում եմ իրան պրինցիպը։ Բայց այդ արժեքները այդ մարդն է, չէ՞ կրում։ Հա, բայց եթե վիրավորում ես, դա հաջող։ Բայց եթե ուզում ես դուրս գաս, կակայ ռազնիցը ոնց, եթե գնում ես ապերացիա անելու, վերահատություն, ցավա, չէ, 1000 անգամ շատ է ցավը, քան թե ես եմ տալիս, բայց մեկ է գնում են, 10,000 դոլար փող են ծախսում, բայց գնում են այդ վերաբուժի մոտ, նույնն էլ ես եմ, բայց ես խփում եմ արժեքի վրա, դրա մեջ մարդը վիրավորվում է, եթե վիրավորում ես, նա ճիշտ եմ կպել։
Սովորաբար մարդ գնում է մասնագետի մոտ, երբ բանը բանից անցնում է, որ էլ ճար չունի։ Ինքը անընդհատ ասում է, որ կգնամ, խնդիր ունեմ, այսպես, տարիները գնում են, երբ հասնում է, որ էլ չի կարողանում քայլել, որ էլ ի վիճակի չի քնել, որ անընդհատ անհանգիստ է, մտքերը նրան չեն թողնում հանգիստ, անընդհատ հետապնդում են, եւ նոր գալիս են վերջնական վիճակին, վերջնական փուլին ձեզ մոտ։ Դրաման ես այդ ժամանակ ասում եմ, որտեղ եք բուժվել, հոգեբաններ, հազար հոգի։ Հոգեբանը մեղավոր չի, ինքը ուրիշ ծրագիր չունի, ինքը պրոտոկոլով է աշխատում, էսի սենց, սենց, մերը չէ, մերը մի քիչ ուրիշը։ Ես պրոստը հարցնում եմ, ինչ հարաբերություն ես ունեցել մամայի հետ, եթե տղա է, XY խրամասում, եթե տղա է, ինքը վերցնում է մամայի ցեղի գիծը։ Ինչ կյանքի որակա ունեցել մամային ցեղի գիծը, որ դու այդ վիճակում ես, ու ինքը սկսում է պատմել։ Եթե չի հիշում, ես մամային եմ կանչում, ճիշտ ասած, ավելովա մամային պերես։ Այսինքն աշխատում եք մոր հետ, որպեսզի զավակի խնդիրը լուծվի։ Ու աուտիզմ կամ էղելայինս, բայց ինքը չի ասել, որ ես ուզում եմ երեխես աուտիզմից բուժի, ասում եմ երեխուս զբաղվածում, ոնց զբաղվում, եթե ինքը չի խոսում։ Մամայի հետ ենք զբաղվում, ակաս հղի ժամանակ հերը շատ է հարցակվել մամայի վրա։ Իհարկե, երեխեն աուտ, ինքը դուրս է եկել իրականությունից, այդ է ուժեղ խմած պապանը, բալեզն վիսյոլխ պապ, ռուսները սենց են ասում աուտիզմը։ Իհարկե, մամայի հետ, որ աշխատում ենք, ինքը ընդեղ հղի ժամանակ իրան հարցերը որոշում է, կիսուրին արտահայտվում է, ամուսնուն արտահայտվում է, հետո գնում է մանկություն, ով է իրան սովորացրել, որ կինը պետք է գլուխը քաշքցի, վզին նստացրի կիսուրին և ամուսնուն բարիկամներին, դեղ հանում ենք, ինքը դառնում է լեզի։ Եթե ինքը դառնում է լեզի, երեխեքը սկսում են դառնալ հաջողակ։ Բայց դեղ իշքան էլ հիվանդություն կա, գոյություն չունի։ Եթե մարդը հաջողակ է, հիվանդությունը ինչ գործ ունի մեջին։ Ուժը փոխում է ծրագիրը։ Այսինքն հիվանդությունները որ դեպքում են մարդու մոտ առաջանում։ Որովհետև ինքը անընդհատ գտնվում է քրոնիկական աղբյուրի մոտ, որը իրան սպանում է։ Օրինակ վերցնենք ստամոքսի խոց, ստամոքսի պրոբլեմ, աղիքների պրոբլեմ, ես քեզ չեմ մարսում, բայց ուրիշ ճարչուն եմ, ես քեզ հետ եմ ապրում, ու ինչքան ինքը հետո քաղց կեղծ ստանում, տանում են խիմիա անելու, բայց մեկը խիմիայից հետո դու գալու ես նորից աղբյուրի մոտ։ Շատ ընտանիքներ կան, որ ընտանիքը չփլուզվելու, չամուսնալուծվելու համար ապրում են իրար հետ, իրար չեն սիրում, ստիպված են լինում, հարկադրված են լինում իրար հանդուրժելու հանուն երեխաների, և որոնց կյանքը վերածվում է մղձավանջի, ոչ սեր կա, ոչ երջանկություն կա, չնայած գումարային առումով ապահովված են, որևէ բանի խնդիր չունենք։ Ասում եմ, չոբանին մի միլիոն դոլար տուր, ինչ կլինի, միլիոնատար մեկը չոբան, որտեւ ինքը չի գիտի, իրան ոչ մեկը չի սովորացրել հաճույքը որն է, ինքը որ ծիծաղել է, ինչու ես հրհրում, ինչ ուրախության բան կա, մի ծիծաղի, կլացես, սուս, զուսպ, լուրջ, որտեւ երեխեն ոնց կարա հաճույք ստանա, հաճույք, իր ուժը արգելված է։ Ստեղ աճախորդը մեկ-մեկ ուզում եմ գրկեմ, չեն թողում, արգելք սիրո ստանալ, ասում հիմա դուք հասկանում եք, խի եք տան մնացած։ Այսինքն վանում է տղամարդուն, ու նաև միևնույն ժամանակ պատճառաբանում են, չեն թողել ուրախանալ, մանկությունը պատճառաբանում են, որ չեն կարողանում անձնական կյանքը դասավորել, բայց տղամարդկանց հետ կոպիտ են, չեն վստահում ոչ մի տղամարդկանց, ասում են, եթե վստահենք, խափրվենք, տատիկը, քորքը, մորքուն է, սաղ տղամարդիկ սենց է, սաղ տղամարդիկ սենց է, այն մարդը ձեր կյանքն է, իրական իսկական տղամարդը աղջիկան միշտ ուզում են գրկի, սիրի, պտտի և նվերտա, բայց այդ աղջիկը նայմա սենց իրան, ու միշտ վատ սպասում է ունենցել, որովհետև մանկությունը մցրած է սաղ տղամարդիկ սենց է, ու տղամարդ ինքը տղամարդկու հետ չի կարում շփվի։ Արդեն այդ ժամանակ էլ հանդես է գալիս կանանց բնորոշ հանդուրժումները։ Հա, տղամարդու սերմը օրգանիզմը չի ունենում, որտեղ թշնամի է,
սաղտղամարդիկ սենց է։ Ու մենք հա շատ կանացի հիվանդությունները անցնում են, որ ես վերադարձնում եմ մանկությունը, դաժե երեք չի առաջոր է եղել օնլայն, Ամերիկա, Մեմֆիս, վերադարձները ենք անցալը, ունդեղ զգուշացրել եք աղջիկան, որ տատիկը, հորքուր, մորքուրը սաղ անհաջող են, հինչու ես իրան ինձ սովորում քու ապագայի կյանքի ապրելը ձևը։ Ինք ասել է, որովհետև իրանք մեծ են ու մեծը միշտ ճիշտ է։ Բայց ով է ասել, որ մեծը միշտ ճիշտ է։ Իհարկե մաման, տատիկը, հորքը, մեծերը։ Ինչու համար են ասել, որ քեզ մանիպուլեյշն անեն, մանիպուլյացիա։ Ինչու են մանիպուլյացան, որ իրանք հանգիստ քնեն, որ դու խելուք ես։ Զրո ես, էլի։ Իրանց նման զրո ես։ Այսինքն ինքնագնահատականը ծածրացնում են, որ իրանք հանգիստ ապրեն, տատիկները, հոգիները, պապաները, որի հետևանքով այդ զավակը, երիտասարդ աղջիկը կամ տղեն ունենում է ամբողջ կյանքի ընթացքում խնդիր, ավելի վատ, քան թե իրան ծնողները։ Նման խնդիրներով մարդիկ գալիս են ձեզ մոտ, ինչից են բողոքում։ Անհաջողություն, որովհետև տատիկը միշտ ասել է, դժբախտ ենք մենք, որ մեզ է հասնում սաղչուրանում, հարուսները սաղ վատն են, գող են, ու տրամ այս մարդը հիշքան է կրզիտ վերսնել, բիզնես անենք, կամ հինչոր սաղ անհաջողություն ագալու, որովհետև ուժը ծրագրավորված է։ Հետո գնում են գուշակների մոտ, բախտագուշակների մոտ, ասում են, որ սև մագիա է կատարվել, թուխտուգիր են արել։ Ճիշտ են ասում այդ գուշակները, թուխտուգիրը արել է մաման։ Լուբոյ մամային նկատողությունը նավսա։ Ամերիկանցիք, ռուսները, գիտնականները, Ամերիկան դե սովետական ժամանակ այդ ապարատուրը չի եղել, իրանք Ամերիկայում արել են էքսպերիմենտ, մի հատ մամային մտցրել, մինք է երեխեքին, 4000 կիլոմետր հեռավորության, ու մամային դաչիկներ են դրել գլխին ու ցույց են տվել կինոներ, ամեն ինչ, ուժս, ռոմանտիկ, սանս բաներ, ու տեսել են հիշ ռեակցիա է տալիս իրան էլեկտրոմագնիտական դաշտը, ու նույնը ցույց է տվել երեխեքին, 4000 կիլոմետր հեռու, բայց այդ երեխեքին դիմաց տելևիզոր չի եղել, ու այն ժամանակ ապացուցել են, որ առաջին նավսը և կյանքը մամանա, այն մայրը, որ ասում է, ես ջանդամա, դուք լավ եղեք, ընտանիքը սպանվում է, մեռնում է, որովհետև ես գալիս եմ տուն, տեսնում եմ մրութը կախած մամային, ես ոնց լինեմ առողջ, դարդերիս կեսը դեղ ալնելու, մաման սպանում է, բայց մաման չի ճոկում էդի, դրամար ես առաջինը մամայի հետ եմ աշխատում։ Շատ մայրեր, հայ մայրերի մասին է խոսքը, բոլորսը գիտեն, գաղտնիք չէ, որ սուպեր մայրեր են, իրենց անձնական կյանքը զոհաբերում են հանուն զավակների, որդիների, անում են նրանց համար ամեն ինչ, նույնիսկ անկարելին, գալիս է մի օր, որ բողոքում են ու ասում են, մենք մեր կյանքն ենք նվիրել, դու վատ զավակ ես։ Ով այն զդաստերակել, մաման թե հարևան, վատ զավակ չի կարալնի, մենք ենք պատասխանատում, ոնց են վերաբերում մեզ իմ երեխիքս։ Դաստիրոկության հարցում կապ ունի ընտանիքի դերը, հասարակության դերը։ Չկա։ Շրջապատի դերը։ Ինչքան արգեկները շատ է, այնքան մաման իրան հանգիստության մասին է մտածում, որովհետև ինքը կոմպլեքսավորված է սովետական ժամանակից մինչև հիմա այդ ԴՆՏ աշխատումը։ Այսինքն ձեր ասածներից ելնում է, որ որևէ բանի վրա չպետք է խոսենք։ Չէ, պետք է սովորացնենք, կամ պետք է ընտրություն տանք։ Իսկ եթե նույն սխալը 30 անգամ անում է։ Ինչ սխալ, ում համար է սխալ, դու 20 տարեկան ես, երեխեն 2 տարեկան է, ինչ սխալ, երեխեն ո՞նց է հասկանում սխալը, ո՞րն է։ Լավ, 10 տարեկանում նույն սխալն է։ 10 տարեկան ինքը չի կարա քու մտածելակերպ ու 25 տարեկան մտածի, իրան համար սխալ չի, իրան համար հաճույք է։ Անում է վատ բաներ։ Վատ բաներ ում համար։ Տնից է փախնում, դասերը չի սովորում, նախընտրում է վատ ֆիլմեր նայել, ամբողջ օր հեռախոսի մեջ վատ սոցկայքերում հաղորդումներ է նայում։ Ո՞վ է, բայց ասել, որ դա սխալ է։ Դա սխալ ճանապարհի վրա կարող է դնել։ Ում համար։ Ընդհանուր մշտակված նորմեր կան։ Դու սաղի տեղ չես կարաս հարա։ Մամա քեզ համար է ինքը սխալ անում։ Արատավոր շրջապատներ կան, խաղամոլություն, թմրամոլություն, պորնոգրաֆիկ ֆիլմեր։ Եթե դու մանկությունում խիստ չես եղել, երեխեն նարկաման չի դառնում։
Narcomanul drag octagorțoghe ova, ov pahnuma ținogneriț. Ire ca nu sunt să pahcum. Alcoolica dar nu. Ես ալ եմ խմում, ես օրը մինչ 4-5 շիշ խմում եմ, ծխում եմ, բայց ես հաջող եմ, ես հաջող եմ ստանում դրանից, ոչ խմում եմ, որ անջատ եմ իրականությունից, բայց որ մաման, պապան խիստ են, ծեծող, ճիշտ ու սխալ է իրանց ցույց են տալիս քեզ, երեխին փախչում է։ Դուք ինչից եք հաջող ստանում, երբ խմում եք, այսպես ասած, ձեզ վիճակն է հաճելի։ Չէ, համը, պիվայի համը, սիրում եմ։ Օրել եք դուք խմում։ Ծնուններում կամ ու նաև չարաշահում եք։ Հալում է։ Դա տղայեմ էլ ամեն ինչ է կարող։ Հաճելի է այդ վիճակները ձեզ։ Հա, շատ, շատ հաճելի։ Բոլորս գիտենք, որ ծխախոտը վնասում է մեր օրգանիզմը։ Դե որտեվ ամերիկանցը մուկի վրա են եղել էքսպերիմենտ։ Ռուսները սուսլիկի։ Մուկը միշտ մարդկանց հետ է ապրել, դրա համար ծուխը իրանց համար ասոցիացիա է մահի բաժարը, բայց սուսլիկը կյանքում չի տեսել, չի ապրել մարդկանց հետ, իրան այդ ծրագիրը չունի մահի, որ ծուխը մահա, դրա համար, որ ծխախոտը գցել են մուկի վրա ամերիկանցիկ, իրանք 90% ռակ են ստացել թոքերի, այդը ստրախ սմերցի, բայց սուսլիկը չի ապրել մարդկանց հետ, նույն ծուխը արել են ռուսները 2015 թիվ, այն ժամանակ ոչ մի սուսլիկ ռակ չի ունեցել, որտեղ այդ ծրագիրը վախը ԴՆՏ-ում չկա։ Դոկտոր Միրզաբեկ, ուզում եք ասել, որ ծխախոտը բացասաբար չի անդրադառնում սկսած մեր թոքերի, բժիշկները ապացուցել են, թե ինչպես է ծխախոտը բացասաբար անդրադառնում թոքերի։ Բժիշկները ով ապացուցում է, ինքն էլ է ծխում, այն մարդ, որտեղ հաճույք կա, դա վատ սովորույթ է, չի կարողանում հետ ում համար, ինձ համար, ես երրորդ դասարանից ծխում եմ, բայց ես սպորտսմենները ավելի շատ եմ վազում սպորտսմենները, որ կյանքում չի ծխել, ու դավայ ստատիստիկա նայ, թոքերի ռակից 1% է մեռնում ծխողը, 99% ծխող չեն, բոլորս գիտենք, որ կան վատ սովորույթներ ծխել, բոլորս գիտեք, ով գիտի, գազավորված ամպերիկները գիտենք, չէ, որ վնաս է օրգանիզմին, եթե դու ասես վնաս է, հա, մայրս ասմա, սկվազնյակը մայկան հակի, եթե ես մայկը չեմ հակնում, որտեղ մաման վախացրել, որ կմրսես, ես մրսում եմ, բայց սկվազնյակը կարող կանաչ գույնի է, լավ, գիշերային ժամերին ուտելը գիտենք, որ վատ է, բայց մենք ուտում ենք և քնում ենք, օրգանիզմը ծանրաբեռնում ենք, ով է ասել, բժիշկները, դե բժիշկը թո իրան գնա դրոշակով քայլի, դուք ուզում եք ասել, որ այդ ամենը սխալ է, երբ ուզում ես հաճկեր, կարևորը դու ապրես համով, ոչ ճիշտ, եթե դու ճիշտ ես ապրում, դա անկալոգիա է, ճիշտ ապրելով դու բռնաբարում ես քու օրգանիզմը, համով դուք ես տալիս քու օրգանիզմին, դա լավ տեղ է տանելու, հա, մարդ երջանիկ է լինելու, որտեղ եթե դու համով ես ապրում, հա, բոլոր շատակերները երջանիկ են, շատակերը ուրիշ մոմենտ է, որտեղ ինքը անբավարար է, ինքը անբավարար է, շատ են ուտում, ունենում են քաշի հետ խնդիրներ և թերարժեքություն, դա ճիշտ է, եթե մարդը անբավարար է, ինքը մի բանով լսնում է, ուտելով, քաղցրով, նարկոտիկով, խմիչքով, որ լսնվի, բայց եթե մենք հանում ենք այդ ծրագիրը, որ ինքը չսպասի մանկությունում, սեր, երջանկություն և պատճերշկա, այդ մարդիկ երբեք չեն կարող մնալ անհաջող և չեն ուտելու 1000 կիլո, ինքնուրույն սեանս եմ արել, որտեղ ինքը ինձ չի հավատալ, բայց 46 կիլո նիհարել է 4 ամսում, որտեղ իրան համար վտանգը ես էի, բայց խիա ես եմ վտանգ, որտեղ ես կարամ գնամ հացում, զանգեմ Մոսկվայից, սենց եմ ապրել ես միշտ, ես ընտանիքի մոմենտ չեմ ընդունել, որ կա ընտանիք, արդատ, օրենք, ես ապրել եմ ինձ համար, ու իմ ընկերներս, իմ երեխեքս իմ ընկերներս են, բայց կնոջի մեջ ծրագիրը եղել է ընտանիք պահելու, դրա համար ինքը սահմանը լցրել է ուտելով, դա ճիշտ է, ճիշտ չի, որտեղ ինքը հույսը ինձ վրա է պահել, բայց որ ինքը մենք հանել ենք հույսը, դա ճիշտ է, որ հույսը ձեզ վրա է պահել, դա նկատում, չէ, մայ ամեն մարդը հույսը պետք է իրավարա, ինքն է մտածում է, որ այդ է ճիշտը, բայց իրան սենց են սովորացրել,
Դրա մենք չաղանում է։ Չաղանում է ինչու՞ համար, անբավարարությունից եւ վտանգից։ Ես այլ գալու եմ առավոտ գիշեր, կամ կարող են սպանեն, կարող է կռիվից հետո գամ սաղարունով, ես եմ մեղավոր, իհարկե, բայց իրան սպասելիքն է մեղավոր առաջինը, որ ես պետք է խելոք լինեմ, ոնց ինքը մուլտիկա տեսել մանկությունում, պրինցն ա բելամ կանին, սենց ամուսինա սպասել, ես է խուժը, իհարկե ինքը չաղանալու, ինքը միշտ ուտելու է, որովհետև անբավարար, ինքը անտատված սպասում է։ Գիրության դեմ ունեք դուք դեղատոմս։ Չաղ մարդը անտատ վտանգի է սպասում, դրա համար իրան սահմանը մարմինը որպես սահմանը ունենում է, լենանում է, ես էլ եմ մի քիչ չաղ։ Բավականին։ Բավականին, հա, բայց իմս երկարտներ է եղել առաջի պատերազմից, ես առաջի պատերազմում 56 կիլո էի։ Վիրավորումներ եք ստացել, հա, որ հետևանքով։ Դրա համար մեջի միշտ են չի, նոր էլի վերահատեցի, ավելի ուրա։ Ես միշտ հանգիստ եմ, դրա համար ես ինչքան ուզում եմ ուտեմ, չեմ չաղանում։ Դուք գիտեք պատճառը ձեր գիրության, կան մարդիկ, որոնք ասում են, որ քիչ ենք ուտում, օրվա մեջ մեկ անգամ ենք ուտում, այնինչ մեծ տեմպերով գիրանում են։ Գիտլերը ապացուցել է կոնցլագերներում, ով քիչ է ուտում, ինքը նիհարում է, так что сута, просто иначе չեն ճոկում, որ շատ են ուտում, անտան բերան աշխատում։ Կան մարդիկ, որոնք ունենում են նաև հորմոնալ խախտումներ, որոնք գիրանում են։ Հորմոնալ խախտումը ինչի համար, էլ հոգեբանական ստրեսների մոմենտով, որը բերում է հորմոնալ խախտում, որովհետև աղջիկը տեսնում է ամուսինը տղամարդու գործը չի անում, ինքը սկսում է դառել տղա, որովհետև իրան պատասխանատվությունը երեխիկի նկատմամբ ավելի շատ է, ու ռանի կլիմաքս, այդ կլիմաքսը որ շուտ է սկսվում, ինչից, որովհետև ինքը տեսնում է տղամարդը թույլ է, չի կարող ապահովի, ինքն է սկսվում ապահովել իր ընտանիքը, դրա համար հորմոնային խախտումը սկսվում է, ինչքան ուզում ես բուժվի, ինչքան ուզում ես դեղ խմի, ծրագիրը եթե կա, ինչքան ուզում ես բուժվի, չի լինում։ Դուք դեղատոմս ունեք այդ դեպքում։ Ռեցեպտը բաբշե չի լինում, կա ծրագիր, որտեղ ես սկսվել պաճար, ու մենք գտնվում ենք պաճարը, ու այդ մարդը ուժե սկսում է երջանիկ իրան զգալ, եթե ինքը լավ է իրան զգում, ապագայից չի վախենում, երեխիքի նկատման չի մտածում հանկարծ բավոր, գիտեք չէ, լուբոյ մայրը, եթե երեխիքի մասին վատ է մտածում, կակատարվում է։ Այսինքն կոդավորում է ճակատագիրը, այսինքն մայրերը ցանկացած տարիքում, ցանկացած ժամանակաշրջանում, ինչքան վախենա քո համար, այնքան դու անհաջող ես, դաժե կարող ա ավտովթար չեն գնես, բայց ծանր ես ապրելու, մաման չի բաց թողում, որտեղ ինքը մաման հետ չի հետաքրքրում քեզանից, ինքը հետաքրքրում ա իրան անվտանգությունից, որ քեզ չկործնի, որ մայրական մնազդը իրան չսպանի, որի հետևանքով տեղի է ունենում զավակի հետ ամբողջ խնդիրները, դժբախտությունները, չեն կարողանում հասնել հաջողության, անձնական կյանքում որևէ դասավորվածություն չի նկատվում, դա է։ Դա վստահ եք, առաջի սպանողը մամանա եւ առաջին կյանքը տվողն է մաման։ Խոսենք տագնապից, կպչուն մտքերից, վախերից, ֆոբիաներից, շատ լայն թեմա է, հարցս հետեւյալն է, տագնապային խնդիրների դեպքում ձեր բուժման մեթոդը որն է, համաշխարհային ըստ պրոտոկոլի կա երկու ձև, մեկը հոգեթերապիան է, մյուսը դեղորայքայինը, ձերը որն է։ Զգայրան, ԴՆԹ, մարմինը մի շփվում է զգայրաներով, գլուխը մտքերով, հոգեբանը ասում է, որ հոգեբանը, բայց իրանք չեն խրվում զգայարանի մեջ, իրանք ճիշտ են անում, որ քեզ լսում են, եւ նույն ժամանակ կա էլի էֆեկտ մոմենտներ, հիշ չես ուզում հիշես, օրինակ, վայ հա հիշեցի, կարելի է չպատմեմ, ասում հա ես հոգեբան չեմ, անպայման չպատմեմ, քանի տարեկան ես դեղ, 12, հա ինչ ա եղել, քիչ ամնացել թե մեռնեմ, բայց դեպքը չի պատմում, ինձ հետաքրքիր չի, ես այդ մարդու վերադարձնում եմ ընդեղ առանց գիպնոզ,
O ինքը ընդեղ ինչը չի կարացել միջև վերջ վերապրի, վերապրում։ Ու գալիս է այսօր, ասում է պահագյուտես, դոկտոր, արիթմիա չունեմ։ Բայց արիթմիան բուժելի բանա, ռևմատիզմը բուժելի է, բայց մենք գնում ենք, այդ ծրագիրն ենք հանում 12 տարեկանից, որ միջև հիմա ինքը չի ուզում հիշի։ Կան մարդիկ, որոնք անընդհատ բողոքում են քնի խանգարումներից, այսինքն ուզում են քնեն, չեն կարողանում, գիշերը մի քանի անգամ վեր են թռչում, սկսում են զբաղվել ուրիշ գործերով, կենցաղային հարցեր լուծելով, ինչ որ մի գործ են հորինում, ողոնում, դրանով են զբաղվում, ուզում են քնեն, էլի չի ստացվում։ Իրենց ուղեկցում է ամբողջ գիշեր, իրենց օրվա կատարվածը, ում հետ հանդիպեցին, ով իրենց ինչ ասեց, իրենք ինչու սխալ պատասխանեցին, խնդիրները սկսում են անալիզ անել գիշերվա ընթացքում։ Որովհետև իրենք չեն որոշել իրան անցալում հարցերը մինչև վերջ։ Եվ հետևանքը ներողություն, իրենք չեն քնում եւ հաջորդ օրը տապալված է արդեն։ Ասենց է։ Որովհետև իրան մեր մարմինը իծնը տված չկրվել։ Պրոիգրացիա։ Պարտվել։ Պարտվել։ Տրված չի։ Ներել տրված չի։ Մորանալը տրված չի։ Ու մենք ինչը չենք վերջացրել եւ որտեղ չենք արտահայտվել, որտեղ զիջել ենք մեր հաշվին, ուրիշի օգտի հաշվին, մարմինը անում է հակառակը։ Ու ինքը կուտեղ սկսում է որոշել իրան հարցերը։ Ու դու սկսում ես, օրինակ զուգարանում նստած, խիսենց արեցի, սենց պետք է անեի, վայ դեբիլ, ու դու քեզ նշել ես դեբիլ, բջիջները ընդունեցին, որ դու արժեկազարկվել ես, ու ծրագիրը ընդհանում օգտագործում է, որ դու դեբիլ ես, ու ասում ես, ես կյանքում տա չեմ անի, բայց մի ամսից հետո նույն ես կրկնում, անկախ քեզնից, որովհետև քո որոշումը, որ դու դեբիլ ես, աշխատում ես սաղ կյանք։ Դե իհարկե ես չեմ ուժում անկունությունը, ես ասում եմ, որտեղ ես դու կարծերը չի որոշել։ Ինքը գնում անդեղ, բայց խոստացել են չեն արել, կանկի ռոլիկներ կամ կանկի, որ ես խոստացել են, որ շունկը նվերեն, չեն նվերել կամ լիքը բան։ Ու մենք գնում ենք, ասում ենք, դե դավայ անջատենք այդ պահանջը։ Ոնց, ասում են, դավայ թույլ տաք անջատենք, էլ չեմ ուզում այդ շունիկը, քեզ հիմա պետք է այդ շունիկը, ասում են, չէ, դե գնա անջատի, մենք անջատում ենք այդ պահանջները։ Էներգիան ուժը բացվում է, այնտեղ, որտեղ դու չես արտահայտել, մենք գնում ենք ԴՆԹ-ի ծրագիրը փոխում, որ ինքը այնտեղ ուժը ուրիշ ձևի է վերաբերվում ծնողներին, բարեկամներին, հարևաններին, ուսուցիչներին, հայացի երեխեքին, ու այնտեղ, որ ծրագիրը փոխվում է, ինքը ուժը նորմալ քնում է, որտեղ իրան պետք չի հարցեր որոշել։ Ոնց, շատ են ասում, ոնց, ցավը տանեմ, ոնց որ այն վիդեոներ ունենք YouTube-ում, իմ կանալում Գյորգի Ավակյան կա վիդեոներ, դեռ կասիանցներ, որ մարդիկ տեսնեն, ոնց է կատարվում։ Կան մարդիկ, որոնք ունեն տագնապներ եւ այդ տագնապները նրանց խանգարում են ամբողջ օրվա ընթացքում, այսինքն երբ տնից դուրս են գալիս, մտածում են, դուռը փակել են, չեն փակել, գազը անջատել են, չեն անջատել, լույսը անջատել են, չեն անջատել, ինչ մոռացան, ինչ վերցրեցին իրենց հետ, ու դա կարող է ամբողջ օրվա որակը փոխել։ Պարտավորվածություն, որ ես իրավունք չունեմ սխալվեմ, էսի շիզոֆրենիա։ Ես այդ մարդկանց հարցնում եմ, ով է քեզ ասել, որ կա ճիշտ կամ սխալ։ Խի, չկա ճիշտ ու սխալ։ Ասում, լավ, նորից եմ հարցնում, ով է քեզ ասել, որ կա ճիշտ ու սխալ։ Պապիս դիսցիպլինա, պապաս там ճիշտ մարդություն, մամաս ամոթ, հայտարակ, մեղավոր, կասեն կմտածեն։ Ասում, լավ, ստեղ ինչ կա ճիշտ կամ սխալ։ Շոկ, չի կարող հասկանա ճիշտը որն է, սխալը որն է։ Դա մամայդ ճիշտ է, քո պապիկին
ճիշտ է, վայենի մարդ է եղել, ռեժիմով է ապրել, ու ձեզ էլ է ուզում ստեղծի վայենի, բայց դու արդյոք ստացել ես նրանից, չէ, մամայի ամոթի ինչ կասեն, ինչ կմտածեն, ստացել ես օգուտ, չէ, պապային ճիշտ ու սխալի ստացել ես օգուտ, չէ, а когда жить начнешь? Երբ ես ապրելու սկսել, դու իրանց կյանքով ես նայում իրականություն, երբ դու քո աչքերով ես նայելու, ու իրանք ուժը, եթե համաձայնվում են, ուժը մենք գնում ենք սաղին հեռացնում քո մեջից, որ դու ապրես քո կյանքով. Այսինքն մարդու մեջ մանկությունից ջարդել և վերացրել են իր անձը, դուք վերականգնում եք մարդու մեջ անձին. Բար բիդի ստեղծում են գիպնոզ, այդ ժամանակ երեխեն եսը բարձվում է, ու ինչը մտցնես ինքը սենց ապրել։ Ցանկացած տարիքում դա հնարավոր է։ Լյուբոյ տարիքում, որովհետև մանկությունում բար բիդի, որ ասում ես, մարդիկ անջատվում են, ուղի կախում, ու ինչը մտցնես, սկսում է աշխատել։ Կան մարդիկ, որոնց թվում է, թե անընդհատ իրենց հետևում են, ինչ որ մեկ անգած իրենց հետևից, վախենում են մթությունից, անգամ փողոցը անցնելիս մտածում են, ես կտանի, մեշոկ պապիկ ես կտանի, այո, փողոցը անցնելիս անգամ մտածում են, որ ինչ որ մի բան իրենց հետ կատարվելու է, միջև դիմացի մայթը հասնելը, մեքենաների ազդանշաններից վախենում են, մամաներին, պապաներին քննադատելը, դու չես կարա, դու փոքր ես, սպասեմ ինձ, անաս հետո կհասկանաս, այդ բարեր է ուժը սպանում են երեխոն, դու չես կարա, վծիբյան նի վերատ, ես կեզ չեմ հավատում, կեզ վրա վստա չեմ, ու ինք էդ երեխեն ոնց կարա ապագային վստալնի իրա վրա, ինքը տրամար ասմա, հա, ոնց անեմ, պա ինչ անեմ, սրան նազանգում, նրան նազանգում, անդատ բողոքում, անդատ պատժեշկայա փնտրում, որովհետև ինքը չկա, պապան դե մեզ համար աստված է, չէ, պապան պապիկը, սաղ աստված են, ու ինչ ասում եմ, մենք գիտեք, թե ճիշտ է, ուսո, կյանքը կոտրվավ։ Նաև կա մարդկային տեսակ, որ ասում է, ես ինչ անում եմ, հաջողություն չեմ ունենում, մարդիկ ինձ չեն վստահում, այնինչ ես վստահում եմ, փորձում եմ մարդկանց մեջ բարություն գործողի տպավորություն թողնեն, չի ստացում, էլի չեն հասկանում։ Բայց ինչու դու պետք է հասկացնես, դու պետք է ապրես քեզ համար։ Ասում են, որ ինչքան է լավություն ենք անում, մեկը չեն հասկանում մեզ, կա չէ նման ժողովրդական ասացվածք, իմ հացի մեջ աղջկա։ Ասում են, ինչքան լավություն ես անում, այո, այնքան անշնորհակալություն ես ստանում, մի խառնվի աստծո գործերի մեջ։ Աստված ասում է, ես այդ մարդկանց այդ ճակատագիրն եմ տվել, դու էլ ասում ես, չէ, ես Աստվածից ավելի լավն եմ, դրամար հաջող։ Այսինքն մարդկան չի կարելի օգնել։ Չէ, միջով ինքը չխնդրի, բայց տորտ մի տոր, տուր չոր հաց, որ ինքը մտածի ոնց աշխատի։ Լավ, ինքն է խնդրում, դու էլ տալիս ես, ու տվյալ մարդը էլի դժգոհ է։ Թող որ դժգոհ է լինի, բայց քու ոչ քու հաշվիտ։ Ինքը քեզից 1000 դոլար ա ուզել, դու տվել ես 1000 դրամ, որ 2000 պիրաշկի ա հարդես, ովաց չի մերմի, ավելի լավ այդ 1000 դրամ տաս, կամ թե 1000 դոլար, որովհետև դու չես թողում ինքը զարգանա, ինքը 1000 դոլարը գնալու ա ինգերներին պատիվ տա, որ մի ներկու օր լավ տղա էր, որովհետև ինքը ուշ չի ծախսել արեգից ստան այդ 1000 դոլարը, իր համար այդ 1000 դոլարը հոտ ա, ոչինչ ա։ Կան մարդիկ, որոնք ընկնում են տագնապային վիճակների մեջ, դեպրեսիոն վիճակների մեջ, որոշում չկայացնելու համար, չեն կարողանում որոշում կայացնել, խնդրի մեջ են, կամ պետք է ինչ-որ մի հարցով զբաղվեն, չգիտեն ճիշտ ճանապարհը ո՞նն է, սա անեն թե նա անեն, եւ ընկնում են տագնապային վիճակների մեջ, կպչում մտքեր են ունենում, այո, նրույն չեն, որ հետո մանկությունում էլի մանկությունը, կասեն կմտածեն, ինչքան դու մտածում ես ուրիշի կոմֆորտի համար, այնքան դու փթում ես։ Հիմա ընտրի, եթե հարևանը վատ ա քնում, դու լավ ես քնում, կամ ընտրի, հարևանը լավ քնում, դու վատ ես քնում, որն ես ընտրում։ Մեզ սովորացրել են, հարևանը լավ քնի, դու ոչինչ, կարևոր բան չխոսան, էֆեկտ խրոնիկական
վախի։ Հանկարծ բավոր կասեն, կմտածեն, կտեսնեն, կնեղանան, էլի օնլայն մանում աշխատում Մոսկվայի հետ, ասում եմ, մենք ուժեր երեխայ հավաքվում ենք գնանք թատրոն, մաման ասում է, «Էսա Վալա Տոտան գալու, շուտրեք, դավայ հավաքվեք, իրան ենք սպասում»։ Այդ երեխեքը 4 երեխա, Մանթո, Տոմսերը առած, բայց մաման պարտավորվությունը ավելի կարևորը, քան թե երեխեքին հաճույքը։ Այդ Վալա Տոտան գալուվա, որ բան չխոսա, որ կեղտոտ է եղել տունը։ Կան տղամարդիկ, որոնք անգամ 4 երեխա, որ ինքը պատմել է, սաղ հիվանդոտ, դժբախտ, կրեդիտի պարտքերի մեջ։ Այս երևույթը ինչպես կմեկնաբանեք, կան տղամարդիկ, որոնք 40, 50, անգամ 60 տարեկանում ինքնուրույն չեն, չեն կարողանում որոշում կայացնեն, միշտ մեղադրում են ծնողներին, միշտ ակնկալում են ընկերներից, հարազատներից, բարեկամներից օգնության ձեռք, ու հետո բողոքում են բոլորից, որովհետև իրեն չեն օգնում։ Ինքը երևի մոռանում է, որ 40, 50, 60 տարեկան է։ Ասման զասրյալ դեսվե։ Այդի ծանոտ բանա։ Ինքը 8 տարեկանում ամնացել, բայց տարիքով 50 տարեկան է։ Որովհետև ահա, որ ուժսի մեջ է անգել, ունդեղից չի կարում դուրս գա։ Կամ վախում է դուրս գա անդեղից։ Ինչպես կօգնեք նման մարդու։ Ոյ, հեշտ։ Հեշտ։ Դեղից կհանենք։ Քանի սիանսով։ Դու նայես մարդու, լինում է 15 րոպեյում, լինում է 2 շաբթում։ Գիտենք, որ տագնապային վիճակների ժամանակ մարդիկ ունենում են քնի խանգարումներ, խախտվում է մարսողական համակարգը, սխտխանոցներ են ունենում, անընդհատ փորձում են ինչ-որ մի իրավիճակից դուրս գալով տարբեր միջոցներ գտնել, բայց չի ստացվում։ Հասարակական վայրերում իրենց նորմալ չեն զգում, անընդհատ մտածում են, որ մի բան չհասցրեցին, խանգարեցին իրենց, սա ինչ վիճակի և այս դեպքում։ Դրսին նկատողության մոմենտով, շտո սկաժուտ։ Ինչ կասեն։ Սովետական ժամանակ ասել են ինչ կասեն, կումասի, դու ոչ ինչ ես, կարևոր կումասի ինչ ասեն։ Եվրոպա, Ամերիկա, Ճապոնիան, Զապդը ասել են դու ինչ կասես, կումասի և ուրիշների մասին։ Դրա համար 25-30 տարի տարբերություն կա մեր կյանքի ապրելաձևը երկարությունը, 25-30 տարի, իրենք ավելի շատ են ապրում, կամ դե մենք, որովհետև մենք ապրում ենք պատխալիմ, որ մտնող, իրենք ապրում են իրանց համար, դրա համար շատ կարան տան, ու միշտ հարուստ են, ոնց են հարուստանում իմ աճախորդներս, համառողջանում, եթե առողջանում է, նախ հարուստանում։ Ինչու՞, ամոթ չկա։ Այսինքն հիվանդ հաճախորդը գալիս է ձեզ մոտ, դուք նրան, այսպես ասած, ձեր մեթոդներով բուժում եք և նա հարստանում է։ Հա, ֆինանսական։ Ինչու՞, ամոթ չունի, կիկոսը չունի, հանկարծ բավոր չունի, ժամի 4-ին գնում է զզվացնում այն մարդով իրան պարտքը, այս խեղճ մարդը չի կարող նորմալ քնի, գնում է կրեդիտ վերցնում, պարտքերը բերում։ Մենք չունենք ամոթ, վախ, հանկարծ բավոր, մենք զզվացնում ենք ու ստանում ենք, բայց սեն ժպիտով ոնց հիմա դուք եք նայում ինձ, Արեկ ջան, չկա ներսին այդ բանը, լարվածություն, դրա համար աշխարհի չեմպիոնես ուզում դառնաս, գնա դուր, ուզում ես բանկիր դառնաս, բանկի կառավարիչ, գնա դուր, ուզում ես պատգամավոր, գնա, ուզում ես մենամարտա լինես, գնա, մեկը ստացվում է։ Որ այցելու եք ունենում, մարդի գալիս են ձեզ մոտ, տեսնելով նրա արտաքինը, պահվածքը, կարող եք միանգամից ախտորոշել, թե ինչ տեսակի մարդ է, ինչ խնդիրներով է եկել ձեզ մոտ, որտեղից են խնդիրները և ինչպես կարող եք բուժել նրան, որտեղից սկսել և ուր գնա։ Չէ, դա իմ գործից չէ, ես էքստրասենս չեմ, ես զգում եմ, հա, ինչ է իր հետ կատարվում, դրա համար ինձ հետաքրքիր է իրան ասածը, որովհետև 90% խաբում են, գովում են, վայ իմ ծնողս լավ է։ Չէ, արտակից նկատի ունեմ։ Հալի, արտակից, միշտ մասկայա, ներսում նապաստակը, դրսի գայլ։ Չեք կարող նայել աչքերին և տեսնել։ Հա, կարող, դա իմ գործը, փորձը, 30 տարվա փորձ ունեմ։
Այսինքն վախենում են, բայց աչքերով ցույց չեն տալիս։ Ասպա, ո՞նց ես, սաղից լավ։ Սա բարդույթ է։ Մարմինը չի խաբում։ Ո՞նց ես, սաղից լավ։ Ես հարցավոր տալիս ես ախպերը ինչ ա եղել ինձ, բայց ներսում ուժը փթում ա։ Այն մարդը, որ գովում ա իրան ծնողներին, պրոբլեմը ընդեղից ա։ Այն մարդը, որ իրան գովում ա, զնաչից ինքը իրան ոչինչացրել ա։ Այսինքն, թերարժեքությունից են իրենց գովում և գալիս են ձեզ մոտ, որպեսզի ինքնը հաստատվեն։ Հա, ես ասում եմ, եթե դու սենց լավ ես, ինձ բուժի ախպեր, համ վճարի, համ բուժի։ Ձեզ ով է բուժում, դոկտոր։ Ոյ, լիքը ադնակլասնիկներ ունեմ, իմ աճախորդներս ունեմ, որ ես իրանց հանելուց դեպքից, ես էլ եմ դզվում։ Սովորաբար աշխատում եք տարբեր հիվանդություններ ունեցող մարդկանց հետ։ Հիվանդություն չի, ինչա քեզ անհանգստացնում։ Եթե հիվանդությունը հետևանքա, որ ուղղի չի կարծես որոշել քո պրոբլեմա, մարմինը սկսե որոշել, ուռուցկով, ցավով, մարմինը քուտեղ որոշումա։ Մեկ էլ բռնում եք դա հանում, մարմինը ասում է, ինչու ուժ տամ։ Ճիշտ է, բայց բուժմանքից հետո, այդ սեանսներից հետո կարող է վատանա։ Այդ վատանալ ասում է, վիրահատությունից հետո ավելի շատ է ցավում, կամ թե միջը վիրահատություն։ Նկատի ունեմ, գալիս են ձեզ մոտ մարդիկ, որոնք ունեն շատ խնդիրներ։ Այդ մարդկանց հետ շփվում եք դուք, փորձում եք իրենց խնդրին լուծում տալ, օգնել։ Այդ ամենը ձեզ չի փոխանցվում, դուք չեք։ Այդ տրամար հոկեբաները ամեն շաբաթ գալիս են։ Ամեն շաբաթ մի հատ գիշ հոկեբան գալիս է մոտս, ուժը գնաց։ Ինչու, որտեղ ներշնչում է, ուրիշներին բողոքը։ Ամենք էլ դիտորդ ենք բողոքին։ Օգնում եք հոգեբանը։ Ու հետո ով կուրսեր անցնում է, իրանք սկսում են իրանց շրջապատը բուժել, անկախ իրանցից։ Աշխատում եք նաև արտերկրում գտնվում մարդկանց։ Հայաստանում լիքը մարդկանց ինչքան բուժել եմ, ամեն մարդը 10 հոգու փոխում է, ու մեր էկոնոմիկայի վրա ազդելու է դա։ Ուժեղ ազդում է երևի, որտեղ ուժեղ մարդիկ շատ անում են։ Ինչ խնդիրներ չեք կարող լուծել օնլայն տարբերակով, որ պետք է պարտադիր գան ձեզ մոտ։ Սենց չկա, եթե ինքը անկեղծ չի, ուզում է միլիոն վճարի, չեմ կարող, ոչ մի բան։ Կան մարդիկ, կան ծնողներ, որոնք ուզում են իրենց զավակներին, այսպես ասած, փրկեն։ Քո ծնողը սկզբից գա։ Խաղամոլությամբ է զբաղվում իրենց զավակը, թմրամիջոցներ է օգտագործում, ուզում են փրկեն իրենց զավակի կյանքը, բայց չգիտեն։ Իրանք ատում են իրենց ծնողներին։ Նախ, обида на родителей, алкоголизм, наркомания, խաղամոլություն, это обида на родителей. Դրամար մաման առաջինը պետք է մամանալնի։ Մամայից 10 սեանս անցնում եք, ինքը կապը երեխու հետ թեթևացնում, կամ ներուսու նախընտրում մտքումը, ոնց է խի է ինքը խիստ դաստիարակել այդ երեխուն, դե մաման պեղավոր չէ, ինքը տվել է այն բանը, ինչը տվել է, ինքը կարացել է տա, բայց երեխին դա չի ներում, ու դրամար մենք մամային հանում ենք երեխու կապվածությունից, երեխու հետ հեշտ է ուժ աշխատել։ Կան մարդիկ, որոնք թմրամիջոցներով են զբաղվում, խաղամոլությամբ են զբաղվում, ընդունում են շատ, շատ վտանգավոր դեղամիջոցներ անգամ և մեծ սեր ունեն խմիչքի հետ, ուզում են բուժվեն, ուզում են այդ կյանքը թողնեն մի կողմ, բայց չի ստացվում, եթե գան ձեզ մոտ կստացվի։ Իհարկե ստացվի, եթե այդ մարդը անկեղծ լինի ինձ հետ, ինձ հետաքրքիր ինքը հավատում է։ Բայց սովորաբար անկեղծ են լինում նրանք։ Խաղամոլը չէ, ալկոգոլիկ ասում, դավայ, դավայ քեզ փողը քեզ տամ ասում, պապային կասես, որ ինձ բուժել ես, ես չգամ էլի, սենց շատ ալնում, խաղամոլը և ալկոգոլիկը, նարկաման, բայց այն խաղամոլը, որ գալիս ասում, իմ զգում եմ ընտանիքս դավաճանում եմ, ուգնի, նոր այդ Թիֆլիսից եկել են վրացիները, իրանց, հա, իրանք եկել են ասում, անկեղծ ուզում ենք բուժվենք, հա, դի ստացվավ, հիմա զանգում են ասում, այլ չենք խաղ, բայց շատ լինում է, որ գալիս են ասում, դավայ խաբենք։ Շնորհակալություն, դոկտոր Միրզաբեկ, կխնդրեի ձեր երկու խոսքը մեր հետևորդներին, ինչպես սկսել իրենց կյանքը ապրել և ինչից հատկապես խուսափել, համեցեք։
խուսափել է հետաձգելով։ Չգիտեմ, տեսնենք, հետո անձրևները անցնի, սրտերը անցնի, սախսուտա, միջով ես չի հասկանա, որտեղ կբուժվի, ես չեմ գնա։ Ես էլ միշտ հարցնում եմ, ասում, եթե ձևը գիտեք առանց փորձ, ոնց հասկանաք, որ կբուժվեք, թե չէ, ինձ են սովորացնեք։ Միտք քայլ, Դոնալդ Տրամփ, եթե ամերիկանցիք ինձ լսում են, Դոնալդ Տրամփ ինչ ասել, եթե ձեր միտքը կատարվել է մի րոպեից հետո, դու ուժ անհաջող ես։ Դուս մի րոպեն ուժ ուշա։ Մարդիկ ձգում են, ձգում են, ձգում են, գալիս են ասում ուշա, կներից, բայց ինքը 100 000 դոլար կգտնի, կգնա օպերացիա, բայց ինձ մոտ թանկ է, հասկանում եք, այս բաներ կա, միջև ոսկրը դանակ ոսկր կա հայերին։ Միջև դանակը ոսկրին չի հասնում։ Հա, ինքը չի ծախսի, հասկանում եք։ Շնորհակալ եմ դոկտոր Միրզաբեկ, հետաքրքիր և բովանդակալի զրույցի համար։ Մեր հանդիպումները շաունակական են, մենք հետաքրքիր թեմաների շուրջ խոսելու ենք դեռ։ Պատրաստ եք։ Շնորհակալություն, իհարկե։ Ցտեսություն։ Այսպիսին էր այսօրվա տեսլականը, զրուցում էի Կյանքի Որակենտրոնի էպիգենետիկ հիմնադիր Գեորգի Ավաքյանի, նույն ինքը դոկտոր Միրզաբեկի հետ։ Շնորհակալ ենք, որ այս րոպեների ընթացքում մեզ հետ էիք, բաժանորդագրվեք մեր ալիքին, կհանդիպենք։